Են արձանագրվել այս ընտրատեղամասում։ Հիմնականում մեկը Խնդրում ենք ներկայացնել։ Տվյալները չէր համապատասխանում տվյալ տղայի, որպեսզի կարողանար ընտրել։ Մայրն էր ուղեկցում, բայց մենք մորը թույլ չտվեցինք, մեկ այլ քաղաքացու խնդրեցինք, տվյալները գրանցամատյանում գրելուց հետո մոտեցավ տվյալ անձնավորության հետ, քաղաքացու հետ ընտրությունը կատարեց։ Ողջ օրվա ընթացքում միայն դա է արձանագրվել։ Չէ, եւ ընտրողներից մեկը բարձրաձայն ուզում էր բարձր տոնով, ասեց, որ ինքը ում է ընտրելու, ես երկու անգամ միջամտեցի, շատ հանգիստ ու խաղաղ, ասի՝ մտեք, ձեր ընտրությունը անձայն կատարի դուրս եկեք։ Ինքը նորից ոնց որ ցանկացավ մեկ անգամ ևս փաստել, թե ում է ուզում ընտրել, էդ էլ էր։ Սա Վարդան Ղուկասյանի ընտրատեղամասն է, այստեղ է քվեարկել։ Հայկական ժամանակ։ Այստեղ է մարդը քվեարկել, մենք կոնֆլիկտ չենք ստեղծել, ուղղակի խնդրել ենք մտնել, քվեարկել ու դուրս գալ անձայն։